Levon, աշխատում եմ կենտրոնին քնամքի կենտրոնում, մոտավորապես 3 տարի, աշխատում եմ որպես բուժակ. Իրան գտել եմ այգուց, թաց, անձրևային եղանակեր եղե, ձայների վրա գնացի, այսպեսի ձախոկներ են, մոտիկացա տեսա մենակ թաց, ուրումա, ալորդ օրը առավոտը վերեցի կլինիկա, սկսեցինք արդեն հետազոտություններ անել, փորձեցինք, տեսանք որ առողջա, պատվաստեցինք, ջիջվաթափ արեցինք, բայցինք առանձինում մոտ 15 օր. Կապացության պատճառով որոշեցի ես ինքս որդեգրեմ, իմ խնամակրության տակ վերցնեմ։ Ես գտա, ես սկսեցի անձամբ ես իրա բուժումներով զբաղվել, ես իրան կերակրել, խնամել, ամեն առավոտ գալ ջուր հաց տալ, սկսեցի արդեն իմ շամպես, իմ սեփական տան շամպես իրան սիրել։ Երբ որ գալիս էին իրան որդեգրման, չէի ուզում որ իրան որդեգրեմ, որովհետև կապվել էի։ Ոնը պանդա։ Դե դեմքը պանդայի նման է։ Ինքն է մեր հողակի 100-յորդ շուննա, որ որդեգրվում է։